տված ցուցմունքները, հետո հրաժարվելը Սամվել Բաբանի գործով պետք է ի վերջո դատարան մտնեն նույն դատավորները, որոնք պատվեր են կատարել։ Այսինքն ամբողջ դատական պրոցեսը շինծուել է թե դատական գործընթացը սխալվել։ Գիտեք, խողովակի համար ազգային հերոսին դատի չեն տալիս, դա ինչու մեկը մի արդյունք չակերկված չէ։ Ազգային հերոսին դրանով երբեք չեն ձերբակալում, հետո չեն կալանավորում։ Այսա խնդիր ուրիշ հարթության մեջ է։ Եվ այս ձգձգումները, այս հիմարությունները հերթական, ինչը պետք է իմի բերեն։ Մի բան, որ երկիրը փոխվեր, թե չի փոխվեր։ Եթե այս երկիրը փոխվել է, ուրեմն բարի եղեք, շատ արագ, մեկ ժամա մեջ, որոշում կայացրեք, այդ մարդում բաց թողեք։ Ինչ է խանգարում։ Կա Հայաստանում այն մարդը, որը չգիտի, չգիտացու, որ այս ամեն ինչը կեղծիկ է, սկզբից մինչև վերջ։ Ինչն է խանգարում ես Մարի Եղիազարյան, որ ազատ չեն փողնում գոնե։ Ես իմ կարծիքը կասեմ 100-ը հետո։ Մի հատ պետք է տեսնենք ինչ է կատարվում։ Սրանք ուր են գնում, ինչ են անում, օրինակ այս նույն դատական համակարգը, այսպես պետք է իր համար ինչ ցանկանա անի, որ ունեն ազգային հերոսի հետ։ Չեմ իմանում, թե ով, ինչ է, ուր է եկել, ուր է գնում, Սամվել Բաբյանը մեր հերոսն է։ Պարոն Եղիազարյան, նա իրավունքի ճաղեր է դուն լինել։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ պետք է հանձնաժողով ստեղծվի, որը գնահատական կտա ով է քաղբան տարկյալ, ով ոչ, այսինքն դա հասարակության տեսակետների հիման վրա չպետք է լինի, հստակ բանաձև կա։ Եվ որ մենք Նիկոլետ ընդդիմադիրն ենք, մեկից գիտենք, թե ով է Սամվել Բաբայանը եւ ինչ պատվեր է կատարվում, հիմա չեմ ասում ինչ ասել նա։ Ես չեմ ասում մնացած 100 հոգու համար, եթե սաստած ծրերով կոնկրետ դիակներ կան, գնդապետի եւ երկու յետասպայի, այնտեղ իրոք պետք է շատ լուր լինել, շատ լուր, որպեսզի չդիպչեն ծնողների, ուղղակի հարազատների ինքնասիրությանը, այնտեղ չենք իմ ամովա սպանել։ Մենք գիտենք, չէ, մի երկում ենք ապրում, որ երբեք չենք իմանա, թե ով ա իրականում սպանել։ Այդտեղ պարզ է, բայց Սամվել Բաբայան դեպքում, երբ գլխավոր, այսպես ասենք, ցուցմունք տվողը վկան եկելա փոխելա ցուցմունքը եւ ուղղակի կարդաց ընթերցել են, ինչ ցանկացել են, որտեղ մեկը նստած մտարնել որոշել է, որ այդպես պետք է լինի։ Նիկոլ Փաշինյանն ասաց, իրավական գործընթացը, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ իրավական գործիքներով պիտի այդ ամենը կարգավորվի։ Հիմա այսպես ժամանակավրեպ չէ, ապակայունացում չի ստեղծելու այս վիճականը։ Էլի այդ գործիքներով կարգավորենք։ Էլի այդ գործիքներով կարգավորենք։ Քանի ամիս, ասեք, ես նստենք սպասեմ։ Լավ, շնորհակալություն։